այդ փաստաթղթերը միշտ post factum են, այսինքն այն ինչ որ ստորագրվել այն ինչ որ կա, եւ դրա հիման վրա արվում են վերլուծումներ, բայց քանի որ պատմությունը, գիտությունը ոչ թե անցյալի մասին, այլ ապագայի մասին, ես կցանկանայի մի քանի բան ասեի անցյալով, բայց ապագայի մասին, դա եւ այստեղ նաեւ մտավորականությանը հղում տայի, արժի գնալ իհարկե 2.5 տարի հետ, բայց առավել եւս արժի ավելի խորը գնալ եւ հասկանալ այդ 2.5 տարվա ֆենոմենը ինչից ծնվեց։ Եկեք բաց խոսենք, քանի որ խոսում ենք մտավորականության մասին, իսկ մտավորական կոչված անձը դա ներքին ազատ մարդն է, որը ներքուստ ազատ է եւ կարող է խոսել բաց, առանց վերապահումների, առանց ընտրության, առանց ծանրութ հետևանելու։ Ցավոք սրտի ցավեցնագրում եմ ոչ թե իմ անձը առաջ բերելու համար, 2010 թվականից ես ավազանգում էի շատ քիչ մարդկանց նաև համագործակցությամբ, որ մենք սպանում ենք մեր հասարակությունը, սպանում ենք մեր եթերով, այն արժեքներով, որը դնում ենք շրջանառության մեջ եւ ստանում ենք զանգված։ Ես հոդվածներն եմ նայում արխիվից եւ շատ բարձ ձևակերպումներ էի տալիս, որ մենք այսպիսի գործողություններով, այսպիսի քայլերով մանիպուլատիվ մեծ գործարքի հնարավորություն ենք ստեղծելու ապագայում։ Եվ այդ գործողությունը մանիպուլատիվ տեղի ունեցավ։ Ցավոք սրտի ունեի նաև մեկ ավելի վատ ձևակերպում, որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահներին կարիք չի զգացվել այլևս տարածաշրջան գալ, որովհետև մենք ինքներս մեզ սպանում ենք։ Դա 10 տարի առաջ եմ ես ուղղակի զգուշացրել։ Ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ 2.5 տարի առաջ տեղի ունեցած այդ իրադարձությունը հանրապետության հրապարակում հետևանքներ նաև այդ գործողությունների, հետևանքներ հայ մտավորականության լռության, հայ մտավորականության կողմից չբարձրաձայնելու մասին։ Սա մասին պետք է խոսենք։ Եթե լռենք այս մասին եւ փորձենք սլաքներ ուղղել եւ արտարացի, ես դա չեմ ժխտում, որովհետեւ այն ինչ որ տեղի ունեցավ 2.5 տարի առաջ հետևանք էր նախադրյալների, որոնք վաղուց ստեղծվել են։ Ցավոք սրտի դա այդպես եւ աներկելի է դա։ Հիմա նոյեմբերի 9-ից հետո պետք է ունենանք հունվարի 11։ Ես դրական որևէ բանի ակնկալիք չունեմ, սա արձանագրում եմ, բայց մենք ավելի լայն համատեքստում պետք է նայենք մեր հայկականությունը, մեր պետականությունը, թե ուր է գնում, եւ այն ինչ որ մենք ունենք, ես մի քանի տարի առաջ որակեցի որպես վերնախավային ճգնաժամ։ 2017 թվականի սեպտեմբերին հրապարակեցի հոդված անգլերենով, որտեղ ես խոսում էի մեր վերնախավի հայաստանյան եւ սփյուռքյան խորը ճգնաժամի մասին, որովհետեւ մենք հետ էինք գնում, փոխանակ տեղում կանգնելու եւ առաջ գնալու մեր արժեհամակարգով, մեր գաղափարախոսությամբ սին։ Մենք ուղղակի հետ էինք գնում, մենք չէինք ստեղծում պետականության ավանդույթ այստեղ։ Պետականության ավանդույթ ստեղծելու ջանք եռանդ չկար։ Ձևակերպումներ Հայաստանը սփյուռքով մեկ ուրիշ բան է, սփյուռքի հետ մեկ ուրիշ, առանց սփյուռքի մեկ այլ բան է։ Հիմա տեսակ մեր ներուժը, այսքան խոսալուց հետո մեր ներուժը պատերազմի ժամանակ դա չափվելի էր։ Դա կոնկրետ թվով արտահայտվեց մեր ներուժը թուրքերի, ադրբեջանցիների, մյուսների անուններ չտամ, մեր դեմ սանձազերծված ահաբեկչական պատերազմի ժամանակ։ Դա թվով արտահայտվեց։ Մենք կարողացանք հավաքել 180 միլիոն դոլար։ Այն պարագայում, երբ որ վտանգված էր ոչ միայն Արցախը, այլ նաև Հայաստանը, հայկական պետականությունը, սա է մեր ներուժի ցուցադրությունը։ Սա է մեր շքերթը, մեր կարողությունների, հայկական լոբինգ եւ այլն ձևակերպում։ Եկեք ես շատ պարզ եմ եւ թիրախային եմ հարվածում, կներեք մի քիչ կոպիտ կարող լինի, բայց ամեն ինչ տեսնում են, չէ՞։ Տեսնում հաշվարկում են եւ դաշնակիցն է դա տեսնում, եւ թշնամին է տեսնում։ Թե որն է մեր ներուժը, այսքան մենք խոսում ենք, եւ ծանոթ հետևանելու այնտեղ մեծ քաղաքականության մեջ շատ հեշտ է դա ամեն ինչը։ Արագ կողմնորոշվել, ում կողմը պետք է բռնել, ով պետք է դառնա զոհ, պարտված կողմ, ով պետք է հաղթի։ Ցավոք սրտի մենք պարտվեցինք հենց այդ դաշտում առաջին հերթին, որտեղ չձևակերպեցինք մեր հիմնականը, ազգայինը, գլխավորը եւ ընկանք երկրորդական հարցերի հետևից։ Մենք այսօր ունենք սփյուռք,
որտեղ անհասկանալի ինչ մոդելով են ձևավորում համայնքները, մեխանիզմները 19-րդ դարից մնացած են, երկու եկեղեցիներ են այնտեղ իրար հետ մրցակցող, այդ ավիշը նյութական բանը քաշող, հա, ամեն մեկը իր կողմը։ Մենք ունենք ոչ աշխարհիկ սփյուռքյան համայնքներ, այնինչ պետք է աշխարհիկ հիմունքով ձևավորված կառավարություններ լինեին, որոնք նաև ցանցային սկզբունքով պետք է Հայաստանի հետ կապված լինեն։ Մենք ինչ էինք հավաքում Հայաստան հիմնադրամով, որպես այցեքարտ, հա, մեր ներուժի վերջին 10 տարվա թվերը կարող եմ նաև ասել, դուք էլ լավ գիտեք, 7-ից 10 միլիոն դոլար էինք հավաքում, սխալվում եմ։ 7-ից 10 միլիոն դոլարը, դա գիտեք, ամեն մի շարքային 10-րդական ադրբեջանցի կոռուպցիոներ մեկ օրում կաշառք է տալիս։ Սա էր մեր ներուժը։ Ինչ ենք զարմանում այդ պարտության վրա, ես չեմ ընդունում բանակի պարտություն, պետության, ժողովրդի պարտություն հասկացություններ չեմ ընդունում։ Ես ընդունում եմ մեր ժամանակի այս փուլում սխալ ճանապարհով գնալու, սխալ արժեհամակարգ որդեգրելու, սխալ քաղաքականություն եւ ապագայի սխալ տեսլական որդեգրելու պարտությունն է սա։ Եվ այն ինչ որ մենք ունենք, դա բառը հնչեցվել է, ես պետք է կերկրեմ, դա աղետ է, ազգային աղետ է։ Բայց հիմքերը, խորքը շատ ավելին է, քան մենք պատկերացնում ենք, դա 2.5 տարվա երևույթ ֆենոմեն չի։ Դա կարող ենք 91 թվականից համարել, կարող ենք ցանկացած թիվ վերցնել եւ բանանել, բայց այսօր գլոբալ առումով մենք պետք է խոսենք ուր ենք մենք շարժվելու, այսօք այն ուղին ենք վերցնելու շարժվելու առաջ, որը կա, թե պետք է իրոք շատ լուրջ վերանայում անենք համազգային բնույթի քննարկում կլինի, նոր վերնախավերք ստեղծենք, որտեղ մեղք են մեր երեխաները, որոնք ծնվել են լրիվ ուրիշ արժեհամակարգ են ուզում դավանել եւ ուրիշ ապրելակերպ են ուզում, մենք չենք կարող իրենց պարտադրել հինը հնացածը, մենք չենք կարող պարտողական հոգեբանության մեջ նրանց պահել։ Մենք գոնե տեսել ենք այդ հոգեբանությունը հաղթողի, հա, գիտենք ինչ թանկ է դա, հա, քաղցր է։ Հիմա ես անցալով խոսեցի, բայց կուզենամ նաեւ ապագայով խոսեմ։ Մեր բոլոր ջանքերը պետք է ուղղվեն այդ ուղղությամբ։ Չեմ ուզում էլի մասնավոր դեպք արձանագրել այստեղ, բայց քանի որ հարցվավ ցեղասպանության թեմայի շուրջ, ես կարդացել եմ, թե ինչ կարող է պարտադրվել, բայց ձևակերպումը էլի ես վերապահումով եմ ընդունում, որտեղ Հայաստանին ձևակերպել ինչ որ բան հրաժարվել ցեղասպանությունից եւ այլն, միգուցե դրա մեջ կա ինչ որ հիմնատարեր, որոնք ճիշտ է եւ կա այդ փաստաթղթի մեջ։ Ես ենթադրություններով չեմ ուզում վերլուծություններ անել, բայց հիշենք անցյալ տարվա երկու խոշոր ցնցումները հանրային, ինչի շուրջ տեղի ունեցան։ Մեկը Ծիծեռնակաբերդի շուրջ էր, ես նախանցանցալի մասին չեմ խոսում, որտեղ իմ կարծիքը արտահայտել եմ, թե ինչ էր տեղ ունեցել, բայց ես խոսում եմ պահանջում եմ բառի հանելու հետևանքով, եղավ խնդիր, եղան լուրջ բացահայտումներ, թե ինչ մաֆիոզ եւ ինչ այսպես խայտարակ աշխատանքներ են տարվում, ոչ միայն ցեղասպանության թանգարանի ֆոնդի, այլև հայաստանյան արխիվների տվյալները այլ լսարաններին տեղափոխելու գրանտային ծրագրի դիմաց։ Եղավ խոշոր ցնցում կրթական համակարգը չափորոշիչներով, որոնք անցել էին թուրքական նաև, հա, թրծվածքի միջոցով, որոնք պետք է պարտադրվեին մեր դպրոցներին դասագրքի տեսքով, որտեղ թշնամու կերպար չպետք է լիներ Թուրքի եւ այլն։ Սա է մեր հանդուրժան շրջանում այդ աշխատանքը հետևողական տարվել է քայքայիչ։ Այսօր իհարկե ցեղասպանության թանգարանը կարող է ասել, որ ես 100 տարի առաջ տեղ ունեցած իրադարձությունների մասնագետը չեմ, մենք լռում ենք, որտեղ այդ մասին զգուշացրել է, իմ պարտն է համար է զգուշացրել, ցավոք սրտի, այսօր իրավիճակը այնպիսին է, որ պետք է ենթադրենք, որ այդպիսի ընտրությունը նաև հեռահար քաղաքականության մեկ մասն է։ Այդպիսի ենթադրություն պետք է անենք։ Չեմ ուզում մասնավոր դեպքերի մասին խոսել, ես ամփոփիչ խոսքով պետք է ասեմ, որպես պատմաբան, որպես ընթացիկ պատմությունը արձանագրող նաև անձ, պետք է արձանագրեմ մեր խորագույն ճգնաժամը, որից պետք է ելքեր փնտրել։ Այդ ելքերը կան, սա դրական առումով պետք է ասեմ, որովհետև ես անկախ այս ամեն ինչից, անկախ այն հանգամանքից, որ 10 տարի ղեկավարել եմ հիմնարկ եւ առնչվել եմ մի պատմության հետ, որը կոչվում է հայոց ցեղասպանություն, բայց շատերը ինձ հարց են տալիս,
որտեղ այդքան կոմոդ լավատեսություն կա։ Ինչու է այդքան օպտիմիզմով տարված, երբ որ ամեն ինչ կարծես թե ավարտված է եւ ամեն ինչ հնարավոր չի փրկել։ Ես մի բան եմ ասում, ուզում դա իմ խոսքը լինի, խնդրում դա ընդունել որպես հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենի խոսք, որը այդ պատմության հետ 10 տարի շարունակ եւ ավելին առնչվել է։ Մենք կարող ենք ունենանք ավելի վատ աղետ եւ ավելի մեծ կորուստներ։ Սա է ինձ գոնե մի փոքր սփոփում, բայց այդ ավելի քիչն ու լավ լինելը չի կարող լինել եւ մեզանից կախված չլինել։ Այդ ամեն ինչը մեզանից կախված պետք է լինի։ Թույլ չտալը, որպեսզի կրկնվի եւ թույլ չտալը, որպեսզի մեր ապագան, մեր ճակատագիրը որոշվի բոլորին այլ տեղ, այլ թղթերի վրա։ Այդ ներուժը պետք է ցույց տալ։ Իսկ այդ ներուժը արդեն դոլարների քանակով չի չափվում, գործողություններով է չափվում։ Շնորհակալություն։